Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, այսօր մեր հյուրերն են ձեզ քաջ ծանոթ երկու ակադեմիկոսներ, որոնք բնակվում են Մոսկվայում, Արտաշես Միքայելյանը և Մարտիկ Գասպարյանը, ողջունում եմ ձեզ պարոնայք, և այսօր ես կցանկանայի ձեզ հետ զրուցել գալիք ապրիլի 24-ի ցեղասպանության սիմվոլիկ օրի վերաբերյալ, քանի որ մենք բոլորս էլ գիտենք, որ այդ օրը ընդամենը սիմվոլ է, քանի որ ցեղասպանությունը տեղի ունեցել շատ ավելի մեծ ժամանակահատվածում, և այս տարվա ցեղասպանության այդ տարելիցը ունի մի ինտրիգ ևս, բոլորը գրեթե 100% հավանական են համարում, որ վերջապես Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը իր հայերին ուղղված ապրիլի 24-ի ամենամյա ճառում կարտասանի ցեղասպանություն բառը և դրանով կամբողջացվի Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումը, նշեմ, որ այդ ցեղասպանությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները իհարկե իրականում ճանաչել է բազմիցս, տարբեր տարիներին ուրեմն եղել են տարբեր ճանաչումներ, բայց համենայն դեպս վերջի 3 տասնամյակների հիմնական այսպես ինտրիգը Ամերիկայի կողմից ցեղասպանության բառը արտասանելն էր և ակնկալիք կա, որ Ջորջ Բայդենը դա ուրեմն կարտասանի։ Իմ հարցը հետևյալն է. ինչ կփոխի դա Հայաստանի համար այս ծանր իրավիճակում, ինչ քաղաքական նոր հեռանկարներ կարող են բացվել և ընդհանրապես ինչ փոփոխություն տեղի կունենա մեր քաղաքական օրակարգերում։ Ով կուզենա պատասխանի։ Սկսենք ձեզանից։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն եմ հայտնում տաղավար հրավիրելու համար և այդպիսի կարևոր հարց քննարկելու կապակցությամբ։ Շատ բոլորս գիտենք, որ Միացյալ Նահանգները տարիներ շարունակ կամ ճանաչում է, կամ չի ճանաչում և վերջնականապես նախագահը նույն օրը նշում է առավելագույնս մեծ եղերն, այսպես է նշվում, բայց այս անգամ հարցերը շատ լուրջ են, որովհետև մենք 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պետականությունը չէ առաջինը և երկրորդը, երբ Միացյալ Նահանգների նախագահը կհայտարարի որպես ցեղասպանություն այդ բառակապակցությունը Միացյալ Նահանգներում շատ մեծ իրավական արդարադատության նախարարության կողմից, դատարանների կողմից այն բոլոր հարցերը, որ սառեցվել են և կոնգրեսի ու ներկայացուցիչների պալատի կողմից ցեղասպանության ճանաչելուց իրավական ստատուս ստանալուց հետո բացվել են, բոլոր այդ գործերը միանգամից տեղափոխվելու են դաշնային Միացյալ Նահանգների դաշնային դատարաններ և այդ դատարաններում բարձրացվելու են ցեղասպանության հետևանքով նրանց ժառանգորդների ունեցվածքի պահանջատիրության հարցը։ Իսկ մենք գիտենք, որ և հանրապետական Թուրքիան և բոլշևիկների ստեղծած այդ պետականությունը հիմնականում ստեղծվել է հայերի ունեցվածքի վրա։ Եվ ինքնիսկյան նույնիսկ Միացյալ Նահանգների նման այդպիսի մեգապետությունը հնարավորություն չի ունենալու փոխհատուցումներ կատարել և նման հարցերը միջազգային իրավունքի հիման վրա, ինչպես ասում են, իրավարար պրակտիկայով հարցերը դրվելու են և Թուրքիայի կառավարության և Ռուսաստանի առջև որպես բոլշևիկյան պետականության իրավահետնորդ։ Ելնելով այս հանգամանքներից և ելնելով, որ ներկայումս Թուրքիայի և
Ռուսաստանի միջև հարաբերությունները բարի դրացիական են եւ մեզանից ոչ մեկը դեմ չէ, որ այդպիսի մեծ խաղացողներ այդ աշխարհամասում լինեն բարեկամներ, բայց քննարկելով մեր հարցը նմանապես ստեղծվում է անվտանգության երաշխիքներ ստանալու, դրանք ապահովելու մեր պետականությունը, մեր ժողովրդի կյանքը ապահովելու համար։ Որը բան ունեք ավելացնել։ Ես ավելացնեմ։ Նախ ողջունում եմ մեր հայրենակիցներին, հարազատներին, ընկերներին, կոլեգաներին։ Այստեղ տաղավարում գտնվելու համար շնորհակալություն հայտնեմ պարոն Հարությունյանին, որը շտիրարիշ դրամադրում է մեզ ամեն անգամ այցելելուց եւ նշեմ, որ այսօր Եղեռնի 100-ամյակին նվիրված արդեն 106-րդ տարեվա նվիրված տոնակատարությունը, որ պետք է տեղի ունենա Երևանում եւ մոլորակի վրա ապրող յուրաքանչյուր հայ իր մեջ նորից արթնացնում է, թարմացնում են խորը կսկիծը, որը երբևէ չի կարող մոռանալ եւ այդ կսկիծը ունի վաղեմության ժամկետ եւ հարցնանումն է, որ մենք այդ պատմական իրադարձությունը, որը մեր ողբերգության, մեր պարտության եւ մեր նսեմացման ապացույց է, որը կատարվել է երկու պետությունների փաստորեն երկու պետությունների հաջորդող խոշոր պատմական փաստաթղթերը, երբ Հայաստանը, Թուրքիան եւ Ռուսաստանը Հայաստանը դարձրել են առարկա իրենց միջև կնքված արկովաժարկի առևտրական հարաբերությունների եւ չկայացված երկու պետություններն էլ Հայաստանի տարածքը վաճառելով իրենք փաստորեն այդ գումարով ստեղ կայացրել են իրենց պետական ոչ կայուն ստատուս ունեցող միջազգային իրավունքի ստատուս ունեցող կուսակցությունները դարձրել են հետագայում դարձել են պետություն։ Մեր համար այդ ողբերգությունը շարունակվել է նաև 2000 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր Ղարաբաղյան պատերազմով ապացույց է նաև, որ թուրքական եւ իրեն աջակցող կուսակցությունների եւ պետությունների միասնությունը չի մոռացել, ավելի սաստկացրել է հայ ազգի նկատմամբ գենոցիդական այդ քաղաքականությունը։ Եվ այդ մեկ անգամ եւս մենք համոզվեցինք, որ այն ճշմարտությունը, այն բանաձևը, որ չկա հայ, ապա չի լինի եւ գոյություն չունի Հայաստան, այդ քաղաքականությունը հետեւականորեն Թուրքիայի կողմից իրականացնում է եւ Ղարաբաղյան պատերազմը դրա վերջի ապացույցն է եւ մենք այստեղ մեր ազգի մոտ մենք պետք է այս ամսաթիվը նշելով մտածենք, ինչպես կարող ենք մենք այս 106-րդ տարին ենք նշում, մենք մի բան պետք է փոխվի մեր մոտ, որովհետեւ մենք կարողանանք մեր պետականության, մեր ազգի միասնականության հարցը լուծենք համաշխարհային ճանաչման ուղղությամբ։ Պետական միջազգային իրավունքի սուբյեկտ Հայաստանը դա մի բան է, Հայաստանը որպես ազգությունն հայ ազգի միասնության գլխավոր էպիկենտրոն եւ հայոց պետականությունը վերացնելու վտանգը հիմնականում դիմակայող կառույցը, միջազգային կառույցը, դա պետք է այսօր փոխի իր վարքագիծը։ Իմ կարծիքով մենք այդ ողբի հոգեբանությունը պետական մասշտաբով պետք է վերածենք պահանջատիրական խնդրի առաջացման քաղաքականությամբ, որն է դա։ Այսօր պետք է մենք մեր ազգի ինքնության կարևորագույն հատկանիշներից մեկը մեր լեզուն է, մեր հավատքն է, մեր հողի նկատմամբ ունեցած նվիրվածությունն, անձնազոհությունը, մենք պետք է այսօր դպրոցից սկսած, մանկապարտեզից սկսած մեր երեխաների մոտ սովորեցնենք այն զգացումը, որ մենք պահանջատեր ենք, եւ այն գաղափարը, որ այսօր տածում են մեր ազգի ոչ լավը ցանկացող նույնիսկ Հայաստանի ղեկավարությունը, որ Թուրքիայի հետ բարեկամություն անել, կարելի անել, եթե նա միայն զղջա եւ դրա պատասխանը տա
բոլոր տեսակի ցուցանիշերով, որով նա փաստորեն մեր մշակութային ժառանգությունը, նյութական ժառանգությունը, հոգևոր ժառանգությունը եւ ոչ նյութական ժառանգությունները դրանք արժեքներ են, որոնք երբեք իրենց դեվալվացիայի չեն ենթարկվում արժեզրկման եւ այսօր պետք է իմ կարծիքը նայե, խորին համոզմունքը նայե, որ հայոց պետականության կայացման, ամրապնդման գլխավոր խնդիրը պետք է լինի, որ մենք պետք է ստեղծենք նոր ազգային գաղափարախոսություն, ազգային քաղաքականություն եւ ազգային քաղաքականություն իրականացնող համապատասխան համակարգ եւ մեխանիզմներ, որովհետեւ մենք յուրաքանչյուր հայի մոտ ամրակայենք, ամրապնդենք պահանջատիրական զգացումը։ Դա հայոց պետականության կայացման եւ գոյության ամենագլխավոր նախապայմանն է։ Պարոն Միքայելյան, պարոն Գասպարյան, դուք հիմա խոսում եք 1915-ից 22 թվականների ցեղասպանության, դրա հետևանքները ճանաչելու, փոխհատուցելու մասին, մինչդեռ մեր օրերում ընդամենը մի քանի ամիս առաջ մենք ականատես եղանք եւ մեր մաշկի վրա զգացինք թուրք-ադրբեջանական ագրեսիան, որը փաստորեն օկուպացրեց Հայաստանի տարածքներից մի զգալի հատված, ճանաչված Արցախ, Հայաստան, դա արցի մի կողմն է, բոլորս էլ հասկանում ենք, որ դա Հայաստանի մի հատված, եւ դեռ շարունակում է հոխորտալ եւ ուրեմն սպառնալ մեր ազգային անվտանգությունը, ավելին ասեմ, հենց երեք Թուրքիայի պաշտպանության նախարարը խոսեց նրա մասին, որ Թուրքիայի թուրքերը եւ Ադրբեջանի թուրքերը ատում են հայերին։ Եվ սա ասում է մի երկիր, որը գտնվում է ՆԱՏՕ-ի մեջ, ունի ՆԱՏՕ-ի երկրորդ իրազորությամբ զինված ուժերը, որը որ մի քանի ամիս առաջ աջակցել է Ադրբեջանի ագրեսիային ոչ միայն այսպես խոսքով, այլև զինված ուժեր ուղարկելով Սիրիայից ուրեմն աբիջիչներ ուղարկելով, ես չգիտեմ, ինստրուկտորներ ուղարկելով, թուրքական ինքնաթիռները բարձանում եւ կառավարում էին այն անօթաշու թռչող սարքերը, որոնք խփում էին մեր զինվորներին, եւ ըստ էության այդ պատերազմը դարձավ ԱԹՍ-ների կողմից մեր բանակը ոչնչացնող պատերազմի, ըստ էության ռազմական գործողություններ, որպես այդպիսին, կամ ինչպես մեր մարտիկներն են ասում, ավտոմատիկ կռիվ տեղի չունեցավ։ Եվ այս պարագայում մենք խոսում ենք 15 թվականի մեր իրավունքներից։ Արդյոք մեր իրավունքները չպիտի սկսենք մենք ոչ վաղ անցյալում կորցրած մեր իրավունքներից, արդյոք մեր իշխանությունները չպիտի լինեն այնպիսինը, որ կարողանան այսպես համարձակորեն ներկայացնել այդ բոլոր հարցերը միջազգային հանրությանը եւ կատարել անհրաժեշտ գործողություններ մեր բանակի զորացման, մեր հնարավորությունների մեծացման, մեր անվտանգության համակարգի ամրապնդման համար։ Ես շատ ուշադիր լսեցի, շատ ճիշտ հարց եք տալիս, շնորհակալություն այդ հարցի համար, ասեմ հետեւյալը, որ ոչ միայն պետությունն է այդպիսի հայտարարություն անում, պետական պաշտոնյաները, այլև Ադրբեջանում դպրոցից դպրոցուց երեխաներին հարցնում են, ով է մեր ազգի թշնամին, երեխան որ ոչինչ չգիտի, միանգամից պատասխանում է, արդեն նախապես դաստիարակված, մեր ազգի թշնամին հայն է, եւ նրանք հետեւողականորեն այս գաղափարախոսությունը իրականացնում են համակարգված ձևով, մեխանիզմները դնելով բոլոր գոյություն ունեցող իրենց գոյություն ունեցող ազդակների ողակների վրա առանց մի ուշադրություն պակասացնելու եւ այսօր տեսնելով մեր հակառակորդի, մեր թշնամու, մեր ողերին թշնամու, մեր հավերժական թշնամու, որովհետև եթե հիշենք
մեր զորավարներին, այն մեր ազգային գործիչներին, որոնք իրենց կյանքը տվել են եւ նրանք իրենց վերջի շունչը տալուց առաջ գրիչը վերցե գրել են, որ մեր ազգի գոյությունը մեր միասնության մեջ է եւ երբևէ թող հայ ազգը չմտածի, որ կարող է թուրքը մեր ազգի միասնության համար որևէ լավ բան անի եւ Անդրանիկի հայտնի խոսքերը կա թուրքը մնում է թուրք երբեք նրա հետ չի կարելի բարեկամություն անել հիմա այս տեսակետից Արդյոք ձեր այս խոսքերը կընկալվեն եթե լսվեն ասենք օրինակ քաղաքակիրթ աշխարհի կողմից արդյոք ադրբեջանցիները չպետք է իրանց երեխաներին դաստիարակեին հայատյաց մթնոլորտում Արդյոք մենք չպետք է դաստիարակեինք մեր երեխաներին թուրքերի եւ ադրբեջանցիների դեմ, նո ադրբեջանցիների դեմ երևի մենք չենք էլ դաստիարակել, բայց այդ թուրքերի հետ մենք հարց ունենք։ Դուք ուրեմն ես ձեր պատասխանի ձեր հարցի մի մասին, որը վերաբերել Թուրքիային, հիմա բնականորեն պետք է անդրադառնամ, թե Հայաստանը ինչ է արել եւ ինչ է անում եւ ինչպիսի ուժեր եւ ինչպիսի գաղափարախոսություն, ինչպիսի փիլիսոփայություն եւ ինչպիսի ազգային քաղաքականություն է իրականացվել 20 թվականից սկսած մինչև այսօր եւ վերջի 3 տարիներում անկախ ուզենանք չուզենանք պետք է անպայման նայենք վերլուծենք այն քաղաքական իրավիճակը, որը այդ տիրում է հատկապես վերջի 3 տարիների ընթացքում։ Նախ ես ուզում եմ որ չհիշատակեմ որևէ մեկի անունը, որովհետեւ դա մեր պետության ինքնահաստատման փուլերն էին 30-ամյակը ես մի քանի անգամ ասեղ տաղավարում հանդես գալով ասել եմ որ Հայաստանը որպես պետություն իր գոյության ամբողջ ընթացքում չի անցել ստեղծատիրական հասարակարգը բայց այս 30 տարիների ընթացքում որպես տնտեսագետ ես ուսումնասիրել եմ մանրազնին եւ բազմից ենք հանդես եկել մեր ձեր տաղավարում եւ իմ աշխատություններում համոզվել եմ որ այսօր մեր կարևոր հիմքը պետականության ինքնության դա տնտեսական հզորությունն է իսկ քաղաքական ուժը դա քաղաքական մեխանիզմները եւ իշխանությունները դրանք նրա խտացած ձևն են հիմա ես խոսեմ միջև այդ որաբերմունքը ցույց տալ համար ես հարկ եմ համարում ասել թե աշխարհի բոլոր սահմանադրություններում նշված է որ ինչ բան է իշխանություն տված է սահմանումը եւ այդ սահմանումը կարծեք թե աքսիոմատիկ կարգով բոլորը արձանագրել են մեկը մյուսից իշխանությունը դա ժողովրդի ազատության մի մասն է որը ժողովուրդը իր կամքով նահանձնում է իր կողմից ընտրյալներին որովհետեւ նրանք իրականացնեն իրենց արժե դրված խնդիրները ծրագրերը բայց դրա շարունակությունը հետեւյալն է եթե հանկարծ այդ իշխանությունը չի կատարում ապա ժողովուրդը իրավունք ունի իսկ ֆրանսիական եւ ամերիկյան սահմանադրության մեջ ավելացրել են նա պարտավոր է փոխի այդ իշխանությունը եւ նույնիսկ տապալի այսօր Հայաստանի սահմանադրության մեջ երբ որ երկրորդ եւ երրորդ սահմանադրության մեջ դուք շատ լավ հայտնի տեղյակ եք երեք խոշոր աշխատություններ եմ գրել եւ դրանք ոչ թե իմ մասին է խոսքը, այլ դրանք միջազգային ճանաչում ունեն, որտեղ այս գիրքը հայ տնտեսագիտական մտքի պատմության մեջ առաջի աշխատույթ փորձն է, որ 6 լեզուներով արել ենք, եւ պետք է այսօր ուրախությամբ հայտնեմ, որ Չինաստանից արդեն հրավեր կեմ ստացել, որ այս գրքի շնորհանդեսը կատարեն նաեւ Պեկինում, նաեւ նախապատրաստված է կատարել նաեւ Փարիզում։ Ստացել եմ հրավեր Լոս Անջելեսում, որպեսզի այս գրքի շնորհանդեսը արվի։ Արվել է արդեն Ռուսաստանում, նախապատրաստում եմ Հայաստանում, դա հարցի մյուս կողմն է։ Ես խոսում եմ իշխանության մասին։ Այսօր Հայաստանի սահմանադրության մեջ այս կարևորագույն կետերը, կարևորագույն մեկնաբանությունները, աքսիոմատիկ պահանջները հանված են։ Հայաստանի սահմանադրությունը արված է մի խումբ մարդկանց թալանչական քաղաքականությունը հաստատելու, քողարկելու, այսպես դեմոկրատական ժողովրդավարական անունը դնելով այդ ժողովրդի
շահագործելու եւ ժողովրդի ստեղծած հարստությունը սեփականացնելու։ Դրա համար ես այս իշխանության մասին խոսելիս չեմ ուզում իրեն անուն տալ կամ իր այդ իշխանության մասին խոսել, որտեղ այս 4-ն էլ անունները բոլորին հայտնի է, որոնց անունները սեպտարերով է գրվել մեր Հայաստանի պատմության տարեգրության մեջ, նրանք նույն ոգով, նույն տարով, նույն խելքով, նույն գործով տարբեր կրթական մակարդակով արել են եւ շարունակում են անել։ Այսօր մեր իշխանությունները այս մեր ողբերգական ազգային պատմական ողբերգությունը, որը ոչ միայն ազգային, այլ համաշխարհային գնահատում ունի, այսօր հանդես է գալիս ոմն պետք է ասեմ ներողություն խնդրելով մեր լսողներին եւ ձեզ պարոն հարությունն որ ձեր տաղավարում այդպիսի արտահայտություն եմ անում ոմն Նազարյան Լենա Նազարյան ասում է մենք պետք է կառուցողական հարաբերություն ստեղծենք բարեկամական մշակենք Թուրքիայի հետ հարցը ակամայից մտածում ես այսօր իշխանությունը մեր որը ընտրվել է մեր ժողովրդի կողմից ում իշխանությունն է Հայաստանի իշխանությունն է թե Թուրքիայի իշխանության հավելվածն է սա ողբերգական վիճակ է այս վիճակը ցանկացած մտավորականի մոտ զգացում է առաջացնում եւ ժողովրդի պետք է անպայման մենք այս անպայման հայտնենք եւ ասենք որ այսօրվա մեր իշխանությունը կատարում է մի հետևողական քաղաքականություն, թուրքամետ քաղաքականություն, որպեսզի վերացնի հայոց պետականությունը։ Եվ մեր մեջ պետք է այդ զգացումը արթնանա, ըմբոստությունը դառնա հայոց պետականության եւ հայոց ինքնության եւ անվտանգության պաշտպանության գլխավոր հենակետերից մեկը գաղափարախոսության եւ քաղաքականության, որը հնարավորություն կտա մենք ապահովելու մեր ինքնությունը, որտեղ համանadrության մեջ առաջի կետի մասին մենք մի քանի անգամ ասել եմ, որ դա Հայաստանի ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական եւ իրավական պետություն է, այս 4 կետերը Հայաստանի պետական կառավարման կոնկրետ քաղաքականության 30 տարիների ընթացքում ոտնահարվել են եւ մոտեցել են զրոյի եւ հայ ազգը շնորհիվ իր աշխատասիրության, իր ինքնապաշտպանության ընդա պահպանել են հայոց պետականության բջիջը, իրենց սեփական ընտանիքը։ Շատ լավ, պարոն Միքայելյան, չնայած մի փոքր շեղվեցինք մենք այդ հարցից։ Ես ուզում եմ պարոն Գասպարյանին այնուամենայնիվ իրավիճակը ներկայացնել։ Թուրքերը ատում են հայերին, եւ արևելյան թուրքերը, եւ Թուրքիայի թուրքերը։ Հայերը ատում են թուրքերին։ Հայերը խնդիր ունեն թուրքերի հետ, որովհետեւ թուրքերը խլել են հայերի հայրենիքը, սպանել են հայերի քույրերին եւ ծնողներին, պապիկներին, տատիկներին, նախապապիկներին, այդ ամբողջ տարածքը ամայացնելով սկսել են տիրապետել այդ տարածքը եւ դա համայն դեպս եթե խոսենք ասենք հազարամյակների պատմության մեջ գուցեև նորմալ է եղել, որովհետեւ մենք գիտենք որտեղից են եկել այդ թուրքերը, ինչ տարածքներ են, ինչ ժողովուրդներ են ոչնչացրել իրենց ճանապարհին, ում տարածքներն են հիմա տիրապետում եւ ինչ են պատրաստվում իրանք անել նույնիսկ մոտ ապագայում։ Ես նկատում եմ Եվրոպայի նկատմամբ այդ բաներին։ Այո, այս բոլորը ռեալություններ են։ Հիմա այս ռեալությունների մեջ որոնք պետք է լինեն ձեր կարծիքով մեր քայլերը։ Մեր քայլերը միանգամայն հազարամյակների ընթացքում մեր տարածքները եղել են մեր ժողովուրդը եւ բնիկ մնացած ժողովուրդները եղել են որպես այդ կոմունիկատորի կրողներ, իսկ առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ մեծ պետությունները Թուրքիային, Օսմանյան կայսրությանը զրկեցին հայերի տիրելու հարցը, մենք մեր ժողովուրդը, մեր պատմությունը ներկայիս, չգիտեմ, կառավարությունը, թե գործող իշխանությունը եւ պատմության դասընթացները մեր երեխաներին, մեր ուսանողներին չի սովորացնում, որ 15 թվականի ցեղասպանության համար Վերսալի կոնֆերանսում եւ մնացած Վաշինգտոնի, Լոնդոնի, Սանրեմոյի հիմնական իրավական փաստաթղթերը հիմնավորել են, որ
Թուրքիան այլևս իրավունք չունի որոշելու Հայաստանի բախտը եւ արտաքին քաղաքականությունում եւ ներքին քաղաքականությունում եւ միևնույն ժամանակ Վերսալի պայմանագրեր ստորագրելու ժամանակ ընդունվել է նաեւ որ իրականացվի Վերսալի զինվորական տրիբունալը բայց զինվորական տրիբունալը չի կայացել որոշակի ուժերի կողմից եւ այդ օրվանից առաջացել է ցեղասպան մեքենան Թուրքիայի տարածքում մեր տարածքներում որոնք եւ դե յուրո եւ դե ֆակտո համարվում են Հայաստան պետության տարածքները եւ հարավային Կովկասում Կիպրոսի հյուսիսային մասում դրանք մեկ մեքենայի ցեղասպան մեքենայի գործունեությունն է այսօր նաև Սիրիայում, Հյուսիսային Քրդստանում, Լիբիայում եւ այսօր չխոսել նաև վերջին կատարված այդ հոկտեմբեր ամիսներին 44 օրվա ցեղասպան մեքենայի գործունեության մասին, որ դա հենց Արցախում տեղի հայկական բնակչության նկատմամբ իրականացված ցեղասպանություն է, առավել եւս կուլտուրացիդ, ոչ թե գենոցիդ, այլ կուլտուրացիդ։ Ինչու նաև գենոցիդ։ Գենոցիդ։ Տեղանանումը եւս գենոցիդ է, չէ։ Ի նկատի ունեմ, որ երբ Լեմկինը քննարկել է եւ քննարկման են դրել գենոցիդի ցեղասպանության կոնվենցիան ընդունել, ի սկզբանե փաստաթուղթը եղել է որպես կուլտուրացիդ, որովհետեւ ազգը ժողովուրդը վերացնում են նրա անցյալը վերացնելով հանդերձ։ Իսկ մենք գիտենք, որ Արցախից մարդիկ տեղափոխվել են իրենց նախնիների դագաղները եւ գերեզմանի քարերը հետները հետ տանելուց։ Չէ, շատերը չեն բերել, օրինակ ես չեմ բերել իմ պապի գերեզմանը, եւ ես հաստատ գնալու եմ իմ պապի գերեզմանը, ինչպես էլ լինի։ Եվ ոչ մի ուրեմն ադրբեջանցի էլ թող չերազի, որ երբևէ կարող է, ասենք թե ուրեմն վայելել այն ինչ որ խլել է։ Հարցը դա չի։ Հարցը հետեւյալն է. այն ինչ որ մենք որակում ենք, այս որակումը պիտի մենք չտանք ձեզ հետ միասին, դա պիտի տար մեր ազգային ժողովը, որը պիտի որակեր այս պատերազմը որպես ցեղասպանություն եւ դիմեր համապատասխան ՄԱԿ-ի ստրուկտուրաներին ճանաչել սա ցեղասպանություն եւ սրա հետևանքների համար պատասխանատվության ենթարկել նույն թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ինչու դա չի արվում։ Հայաստանի գործող իշխանությունը, որ իրեն համարում է լեգիտիմ, միջազգային պրակտիկայով համարվում է ոչ լեգիտիմ իշխանություն։ Հենց պատերազմական գործողություններ դադարեցնելուց հետո։ Եթե հիշենք նույնիսկ Եգիպտոսի դեպքերը, Եգիպտոսի եւ Իսրայելի հետ պատերազմում եւ հաղթող կողմը 4-օրյա եւ պարտվող կողմը երկրի ղեկավարները հրաժարվեցին, որտեղ միջազգային պրակտիկայում նման մարդկանց հետ բանակցություններ չեն վարում։ Հիշեք, երբ Գերմանիայում կապիտուլյացիայի փաստաթուղթ ստորագրում էին, գերմանացիները պարտված լինելով Ֆրանսիայի ներկայացուցիչի հետ փաստաթուղթ չեն ստորագրել։ Այսինքն ես ուզում եմ նշել հատկապես, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության իշխող քաղաքական օրենսդիր կարգադրիչ ուժերը միանգամայն լեգիտիմ չեն եւ այսօր նրանց կողմից մեր պարլամենտական հանրապետությունում չի քննարկվել այս 44 օրվա պատերազմի հետ կապված բոլոր հարցերը։ Շատ լավ, ինձ մոտ այսպեսի հարց է առաջանում այդ դեպքում։ Հայաստանի կառավարությունը լեգիտիմ չի, ինքը հիմա մտածում է իր իշխանության մասին եւ ուրիշ ոչինչ չի անում։ Շատ լավ, թողենք մեր կառավարությանը։ Ինչու մեր ստրատեգիական դաշնակիցը, որտեղ ապրում են մեր հայրենակիցներից գրեթե 2 միլիոն մարդ, եւս նման որակումներ չի տալիս կատարված իրողություններին եւ չի որակում այդ պատերազմը որպես ագրեսիա, որի հետևանքով եղել են էթնիկական զտումներ եւ ցեղասպանություն եւ չի դնում այդ հարցը միջազգային հանրության առաջ։
Հաջորդ հարցը դնեմ միանգամից երկու հարցին պատասխանեք։ Ինչու չի դա անում միջազգային հանրությունը։ Ինչու դա չեն անում, ասենք Ֆրանսիայի, Ամերիկայի կառավարությունները, որոնք Մինսկի խմբի ուրեմն համանախագահներն են, Մինսկի խումբը ներկայացնող երկրներն են, եւ այս կոնֆլիկտի խաղաղ լուծման պատասխանատվությունը ամբողջությամբ դրված էր այդ ուրեմն կառույցի վրա, այդ երկրների կառույցի վրա՝ Ռուսաստան, Ֆրանսիա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Կարող են չեն նրանք փորձագետներ ուղարկել եւ որակավորումը տալ այնպես, ինչպիսին կա։ Ես կուզեի, որ ներողություն եմ խնդրում, միջև պարոն Գասպարյանն այդ հարցին կպատասխանի, ընդգծեմ ձեր հարցի այն մասը, որ տեղական իշխանությունները միջազգային ասպարեզում չեն ներկայացրել մեր ազգի հետ տեղի ունեցած իրադարձությունները պարլամենտական եւ պետական մասշտաբով։ Գիտեք, ինչ կա, մարդը, որպեսզի կարողանա կարդա, առաջին պետք է տառերը սովորի, իսկ եթե որպեսզի կարողանա ստեղծագործել, ապա նա պետք է բավականին կրթություն ունենա, գիտելիք ունենա դրամի։ Ես ուղղակիորեն նշեմ հետևյալը, որ այսօր մեր պետական իշխանության ապարատում նստած եւ պարլամենտում նստած անձնավորությունները իրենց կրթական մակարդակով, իրենց փորձով, իրենց գիտելիքներով եւ այս ճանաչերով համաձայն միջազգային համաշխարհային սանդղակով որակից ցուցանիշերով մենք բոլորովին առնչություն չունենք։ Համաշխարհային պրակտիկա գոյություն ունի պետական իշխանության ապարատը եւ պարլամենտական ապարատը ընտրելու համար ինչպիսի որակական ցուցանիշներ է պետք։ Առաջին կազմակերպական, երկրորդ կառավարչական, երրորդ մասնագիտական, չորրորդ հարաբերությունների հաստատման ներսում, հինգերորդ հարաբերությունների հաստատման դրսում, վեցերորդ նա պետք է ճանաչում ունենա մինչեւ նշանակվելը միջազգային աուդիտորիալ եւ ակադեմիական եւ կառավարչական ստացիոնում եւ 7-րդը, որ նրանք արդեն ճանաչված են սեփական ազգի կողմից որպես հոգեվոր եւ մտավորական լիդերներ։ Հիմա եթե մենք վերցնենք, մենք ասում ենք, եթե մենք կրիզիս ճգնաժամի մեջ ենք, մենք դուրս գալու համար ինչ պետք է անենք, ուսումնասիրենք մեր պատմությունը։ Իսկ եթե ուզում ենք ասենք թե մեր իշխանները ովքեր են, պետք է ուսումնասիրենք դրանց կեցագրությունը։ Այդպիսի որակական այստեղ հանձնաժողով պետական կառույցներում չկա հանձնաժողով, որպեսզի կենտրոնացած լինի մասնակիցներ, որոնք ունեն միջազգային չշահագրգռված փորձագիտական ընդունելություն, ճանաչողություն եւ մանդատ։ Այդպիսի Հայաստանի կառավարության մեջ այդպիսի գովան գոյություն չունի։ Վարշապետի կից բոլոր երկրները, նույնիսկ ես թվարկեմ մի շատ կարևոր փաստ։ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը, երբ նա անցավ իշխանության գլուխ, իրեն համար վերցրեց Հակոբ Մարդանյանին, որպես թուրքական լեզուն, թուրքական օրինակ օրենսդրությունը, թուրքական գաղափարությունը, թուրքական պետականությունը պաշտպանող օրենքների որակական ինչպես ասում են նրա միջազգային ճանաչում ստացած որակական տանդաղագրեր է եւ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը այ Հակոբ Մարդանյանին շնորհեց մի անուն, որը կոչվում է դի լաչար, այսինքն խոսքի բանալի։ Թուրքը լինելով թուրք գնահատել է, որ իր լեզվի, իր պետականության, իր պետության իշխանությունը գրավելու առաջի պայմանը նրա մասնագիտական որակումն է եւ նվիրվածությունը իր պետականության ստեղծմագործին։ Այսօրվա մեր պետական կառույցի ես թվարկում եմ, այս 7 կետ է, եթե այստեղ 7 ասեջան գոյություն ունի, մեկ թվարկածս 9 կետերից մեկը, վարչապետը պետք է սրանից ավելի բարձր լինի։ Վարչապետը ներքևի առաջի կետում է գտնվում, որտեղ ոչ կրթությունն է ստացել, ոչ ուսում է ստացել, ոչ պետական կառույցներում աշխատել է, ոչ տուն է շինել, ոչ ասեղ է թելել, ոչ տոլմա է եփել, ոչ հարիսա եփել, ոչ խաշ եփել, ոչ է տուն է կառուցել, ոչ է ծառա տնկել։ Այս բոլորը չիմանալով հանդերձ նա իրեն կադրերը վերցնում է իրենից խելոքին, թե իրանից պակաս։ Անպայման իրենից պակաս խելքին, որովհետև եթե իրանից խելոք լինի, անպայման ճեղքում կառաջանա։ Ես չեմ ուզում օրինակներ բերեմ։ Այսօր պարլամենտի անդամները դուք լավ գիտեք, 20-65 սորոսական կամպանիաներ, որոնք արդեն գործում են Հայաստանի տարածքում, 22-ը պարլամենտի անդամ են։
Այսօր մեր Հայաստանի կառավարության ազգային ժողովի ղեկավարությունը ես հետաքրքիր է գիտեք, երբ որ խոսում են մարդու ով լինելը, նա նշանակելուց հետո հանդես են գալիս իրեն դպրոցական ընկերները, ուսումնական ընկերները, այդ Արարած Միրզոյանի մասին ասում էր, որ նա ուսումնական հաստատությունը իր ստուգակներն էլ ինքը չի գրել, փողով է տվել արել։ Ես գիտեմ, ես միտքս ավարտեմ, պարոն Հարությունյան, ես ներողություն եմ խնդրում ձեզանից, ուզում ասել, որ Հայաստանի ամենաողբերգական վիճակից դուրս գալու համար Հայաստանի ողբերգական վիճակի ճիշտ գնահատական տալն է, որ այսօր մենք չունենք։ Այսօր մեր վարչապետը արդեն կարծերի մեջ ման է գալիս Հայաստանի տարածքում, որին չեն ընդունում ոչ գերեզմանոցում, ոչ վանքում։ Ես ավարտեցի։ Շատ լավ, բայց նախ դա մի փոքր շեղեց այդ խնդրից, որովհետև այնուամենայնիվ դուք անդրադարձաք Հայաստանի, թե ինչու Հայաստանը չի բարձրացնում, դուք բացատրեցիք դա, եթե իմի բերեմ ձեր ասածը, Հայաստանի պետական մակարդակի կրթական գիտելիքների մակարդակով։ Դե փորձի։ Հա, ես համաձայն չեմ դրա հետ։ Ես համաձայն չեմ, որ ուրեմն սորոսական կամ ոչ սորոսականի բաժանելով պետք է հասկանալ այսականի, սա չի անի։ Այստեղ Հայաստանում այլ խնդիրներ կան, ըստ էության, որը որ մենք իրոք գնահատելու, հասկանալու կարիք ունենք, բայց ես չեմ կիսում ձեր կարծիքը, որ այդ բաժանարար գիծը հայրենասերի եւ ոչ հայրենասերի գնում է այդ Սորոսի կամ ոչ Սորոսի ճանապարհով։ Դա ինձ թվում է հատուկ մեր իշխանությունների կողմից եւ մեր ընդդիմության կողմից մտցված այդ հայ ժողովուրդը պարակտելու, տասնյակ մասերի բաժանելու մտածված ծրագիր է, իմիջիայլոց այդ ծրագիրն էլ ուրեմն ինչպես պարզվում է գրում են մեր հարևան հանրապետությունում, որը գրավել է մեր տարածքները։ Ես ավելին ասեմ, առիթից առաջի անգամ եմ օգտվում եթերով ասել, ինձ ահազանգեր են գալիս նույն Ռուսաստանի Հանրապետությունից, որ հայաշատ քաղաքներում ուրեմն հայերեն խոսող եւ իրանց վարքագծով շատ այսպես բացասական վարքագծով բազմաթիվ ուրեմն մանավանդ կանայք եւ աղջիկներ կան, որոնք բանից պարզվում է, որ ուրեմն այդ վարքագիծը դրսևորելու ժամանակ հայերեն խոսում, երբ որ վերջանում է այդ ակցիան, իրանք գնում են եւ սկսում են իրար հետ ադրբեջաներեն խոսել։ Այսինքն խնդիրը այնտեղ է, որ Ադրբեջանը անգամ այդպիսի մակարդակով է իր քաղաքականությունը վարում, որպեսզի վարկաբեկի մեր ժողովրդին, մեր տարբեր ժողովուրդների աչքում։ Մեր պետականությունը բնականաբար նման ակցիաներ կատարելու մակարդակ անգամ չունի, նույնիսկ դիմակայելու մակարդակ չունի։ Ինչ որ ես ասացի, սիրելի հեռուստադիտողներ, մենք մոտ ապագայում կներկայացնենք ձեզ հեռուստա տեսային կլիպների ձևով մեր հեռուստադիտողներից մեզ ներկայացրել են այդ տեսանյութերը եւ այնտեղ շատ պարզ երևում է թե ով է եւ ինչպես է անում, ինչու են անում։ Մենք նույնիսկ կցուցադրենք ձեզ Ադրբեջանում հայերեն սովորող այդ դասարանները, որտեղ մարդիկ հայերեն են սովորում, որպեսզի դիմակայեն ուրեմն Հայաստանի այս կամ այն գործողությունների։ Մենք երևի այդքան ադրբեջանագետ մեզ մոտ չունենք, կամ եթե ունենք էլ, նրանք Ադրբեջանի պատմության, Ադրբեջանի մշակույթի կամ ադրբեջաներեն սովորելու վրա են, ոչ թե քաղաքական ակցիաների։ Բայց կներեք, ես եւս շեղվեցի, պարոն Գասպարյանին եմ խնդրում մեկնաբանել այդ բանը, թե ինչու Ռուսաստանը, որտեղ ապրում են 2 միլիոն հայեր, այնուամենայնիվ որոշակի ճնշում չունի իր իշխանությունների վրա հայերի կողմից, չեմ ասում քաղաքական ակցիաների, թեկուզ գոնե նամակի ձևով, որ չէ որ այլ ինչ որ կատարվեց այս Ղարաբաղյան 44 օրյա պատերազմում, ունի ցեղասպանության ուղղակի բոլոր չափանիշները։ Ինչու այդպիսի նամակ չկա Ռուսաստանի նախագահին, որ նախագահը ճանաչի այսպիսի որպես ցեղասպանություն։ Եվ նույնն էլ իմիջիայլոց վերաբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին,
որտեղ եւս ապրում է մոտավորապես մեր գնահատմամբ 2 միլիոն հայ եւ եւս նման ակցիա չկա։ Ակցիա կարող է լինել, ասենք, գերիներին ազատագրելու համար, բայց ավելի գլոբալ, ասենք, այս ցեղասպանական պատերազմը դատապարտելու ակցիա որպես այդպեսին չկա։ Ձեր գնահատականը։ Երոպե, ես ստիպված պետք է դեր նորից խնդրեմ պարոն Հարությունյանին, ձեր ասածը փաստերով ես ուզեմ բացել։ Ինչա պատասխան։ Այն մասին, որ Մարտիկի Արտաշեսի եւ մի քանի հոգու հայ գիտնականների անձնական ստորագրությամբ ոչ միայն նամակ է գրվել, այլ նաեւ բազմալեզու թարգմանվել եւ համաշխարհային համացանց է մտել այդ մեղադրանքը կազմակերպված սկսած նոյեմբերից 10-ից մինչև այսօր։ Ես չեմ ուզում հիմա անունը տալ, որտեվ մի քիչ սխալ կլինի։ Մեր այստեղ Երևան գալուց 3 օր առաջ մեզ երկուսից ընդունել է ապարատի պատասխանատու անձնավորություն եւ այն նույն ձեր ասած բաները, ասած մտքերը մենք ներկայացրել ենք ոչ թե դիմումով, այլ այսօր մենք նախապատրաստել ենք Մարտիկ Գասպարյանի հետ միասին մի երկու գիրք, որը Հայաստանի 100 տարվա մեջ դիվանագիտական իշխանությունների պետականության կողմից չի արձանագրվել։ Այդ նյութերը մինչև 24-ը մենք պատրաստում ենք հրատարակել։ Եվ դուք այդ արտահայտությունը անելուց ես խնդրում եմ շատ զգուշավոր լինեք, որովհետև ինձ մեղադրում եք, թե ես շեղվում եմ։ Ես ինձ այնքան մարդիկ են, ես Ամերիկայում եմ եղել 95 թվականին, երբ Կլինտոնն էր այնտեղ։ Ես իմ ելույթից հետո իջել եմ սեղանին, դրված եղել է այսպիսի գիրք, որ եկել ես այն կողմ եմ շարժում, ինձ մոտենում է ամերիկացի եւ հայ, ասում է պարոն Միքայելյան, սա ստորագրեք, դուք կմնաք այստեղ։ Ես պատասխան տվեցի, եղբայր, ես եկել եմ այստեղ իմ ռուսական դելեգացիայով եկել եմ այստեղ իմ ազգի խնդիրը լուծել ինվեստիցիաների հարցով։ Առաջին ինվեստիցիաների միջազգային ամսագիրը տպել ենք հայերը Մոսկվա քաղաքում 1997 թվին։ Ես հրաժարվեցի այդ բանից։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, շատ հետաքրքիր է։ Դե ուրեմն քանի որ ասում եք չի եղել սեփականություն եւ ազգային Հայաստանի ազգային անվտանգության թեմայով առաջի աշխատությունս գրվել է 2002 թվին, որը հրատարակվել է նաեւ Լոս Անջելեսում, հրատարակվել է Ռուսաստանում, հրատարակվել է Հայաստանում։ Պարոն Միքայելյան, ես հիմա իմ նման հարյուրավոր մարդիկ կան։ Հարցի մասին շատ հարգելով ձեր բոլոր աշխատությունները եւ բոլոր արվածը, իմ հարցը շատ պարզ է եւ ակնկալում է այո կամ ոչ պատասխան։ Արդյոք ձեր նամակում, որը թեկուզ մի խումբ մտավորականներ են ստորագրված, որակավորված է 44 օրյա պատերազմը որպես ցեղասպանություն։ Այո, թե ոչ։ Այո։ Շնորհակալություն։ Բայց հիմա տանք խոսքը պարոն Գասպարյան։ Եվ ինքը արդեն 10-ին, նոյեմբերի 10-ին 10 կետով հրապարակել է հանուն աշխարհի, այդ թվում եւ Հայաստան է ուղարկվել այդ Նիկոլի Բարաթի ոչ իրավական փաստաթուղթի հիմքերը։ Շատ լավ, թույլ տանք պարոն Գասպարյանին։ Պարոն Գասպարյան, խնդրում եմ ձեր տաղանդը դրսևորեք այդ բնակավարում։ Շնորհակալություն, նախ այդպիսի փաստաթղթեր եղել են կոնկրետ, հենց մարտի 16-ի 21 թվականի պայմանագրի մասին կարող եմ ասել, որ Հայաստանում կազմակերպված Գիտությունների ակադեմիայում գիտաժողովին, կլոր սեղանին եւ կառավարությունից եւ պարլամենտից ազգային ժողովից ոչ մի ներկայացուցիչ չկար։ Մենք քննարկում ենք մեզ վերաբերող հարցեր, Ռուսաստանում էլ քննարկվել է, բայց բացի Սփյուռքի կազմակերպության Ռուսաստանի, այնտեղ կան մասնագետներ, այնտեղ կան գիտնականներ, որոնք դիմել են 21 թվականի պայմանագրի համար գերտերություններին, այն պետություններին, որոնք ճանաչել են Հայոց ցեղասպանությանը եւ Ռուսաստանի նախագահին, եւ կոնկրետ նշվել է ոչ միայն ցեղասպանության, այլ նշվել է նաեւ որ կորցրել ենք մեր Վատիկանը։ Մյուսը հենց մի քանի օր առաջ
նորից դիմում է ուղղել եւ այդ դիմումի մեջ կոնկրետ նշվել է եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ մնացած ժողովուրդների կողմից նո ժողովրդի նկատի ունեմ Թուրքիան այդ ցեղասպան մեքենան ներկայումս զբաղվում է Հայաստանում ռեզերվացիան փակելու այս 29000 քառակուսի կիլոմետրը փակելու հայկական հարցը փակելու իսկ տարբեր պետություններում հայկական համայնքները վերացնելու համար այսօր առաջնահերթ խնդիրը Ռուսաստանում հայկական համայնքը վերացնելու խնդիրն է եւ դրանք իհարկե օգտագործում են նաեւ ինչպես Հայաստանի կառավարությունում հայեր կան ես չգիտեմ այնպես էլ Ռուսաստանի հայկական համայնքներում այդ թվում նաեւ հայերի միջոցով եւ այստեղ դժգոհել Ադրբեջանից կամ նրանք իրենց աշխատանք 100 տարվա անկախ մեր գիտակցությունից գործնեությունից նրանք իրենց աշխատանքը կազմակերպում են իսկ մենք լրակյաց ոչինչ չեն կազմակերպում Պարոն Գասպարյան, տեսեք, ես ինչու եմ անընդհատ ուզում հստակեցնել, որովհետև դրանից շատ բան է կախված։ Ուրեմն միջազգային հանրությունը, հենց ԵԱԿ-ի դիտորդները, հիմա ամսաթիվը սխալվում եմ 17 թվականին կարծեմ, թե 16-17 թվականին, ուրեմն ֆիքսել են փաստաթղթի մեջ, որ այսպես կոչված ազատագրված տարածքներում որոնք իրականում ազատագրված տարածքներ չեն, դա Լեռնային Ղարաբաղի ուրեմն մարզը սարքելու ժամանակ Լեռնային Ղարաբաղից փոկված տարածքներն են։ Այդ տարածքներում ուրեմն 17 թվականին ապրում է 14000 հայ։ Հիմա ես չեմ ուզում քննարկեմ այդ 14000-ը քիչ է, շատ է, ճիշտ է եւ այլն։ 14000 հայ է ապրում այնտեղ, որոնք հիմա չեն ապրում այնտեղ, որովհետեւ այդ տարածքները մի մասը գրավվել են, մի մասը էլ հանձնվել են մեր իշխանությունների կողմից, իսկ բոլոր մարդիկ, ովքեր կցանկանային մնալ եւ ապրել իրենց տներում, սպասում էր այն մեր հայ գերիների այն ծերունու ճակատագիրը, որին գլխատեցին կամերայի առաջ։ Այսինքն միայն այն պատճառով, որ նա որոշել էր ծերեր եւ որոշել էր մնա իր տանը թեկուզ ադրբեջանցիների տիրապետության տակ։ Խոսքը հադրութի այդ դեպքերի մասին։ Շատ լավ։ Այս բոլոր փաստերը, բոլոր մեր իրավաբաններին միջազգային, բոլոր հասկացող մարդկանց ցույց են տալիս, որ այստեղ կատարվում է Լեմկինի կողմից այդ ցեղասպանության սահմանումը, որը հետագայում հարստացվել է ՄԱԿ-ի տարբեր բաների միջոցով, համապատասխանում է այս բանին։ Ուրեմն ոչ Հայաստանը, ոչ Սփյուռքը, որևէ համախմբված ձևով, հարցը, որ 44 օրյա պատերազմի ընթացքում տեղի ունեցել ցեղասպանություն, չեն բարձրացնում։ Հիմա ես հարցնում եմ, դուք ասում եք, այո, մենք դիմել ենք, մենք էս ենք արել, մենք նշել ենք այս ինչ բանը։ Ես չեմ ասում ինչու չեք արել կամ ինչու եք արել։ Ես ուզում եմ ավելի խորը պատասխան ստանամ։ Ինչու չի արվում։ Մեր ոգին է մարել, թուրքերը հասել են իրենց ուրեմն ուզածին, մենք արդեն մեզ պետականություն կամ ազգ չենք ընկալում, մենք գտնվում ենք դեռ հետպատերազմյան շոկի մեջ, մեր իշխանությունները ուրեմն աշխատում են ի վնաս մեզ, ու հազար այդպիսի հարյուրավոր պատճառներ կարող են լինել, ես ուզում եմ ձեր կարծիքը իմանալ ինչու է այդպես։ Եվ հաջորդ քայլն էլ պետք է լինի, թե ինչ անել, որպեսզի այդպես չլինի։ Ճիշտ է, դա պատրաստել ենք մենք, այդ հարցի մասին մենք աշխատում ենք։ Ուրեմն ինչ վերաբերվում է 44 օրվա պատերազմական գործողություններին, որ դրանք Հայաստանի Հանրապետությունից պետք է ներկայացնեն մարդու իրավունքների դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը եւ Հայագայի քրեական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը միայն ներկայացվել է որոշակի իրավունքների խախտման զեկուցագիր հայց փետրվարի 1-ին, բայց մենք առաջի օրվանից
հայոց ցեղասպանության հետևանքների գնահատման, ինվենտարիզացիայի, դատական փորձագիտության այդ մեր ստեղծած կազմակերպությունը առաջի օրվանից զբաղվում է այդ հարցերով։ Մենք պատրաստում ենք աշխատանքները շատ դժվար է, որովհետև Հայաստանի Հանրապետության եւ կառավարությունը եւ ղեկավարությունը ոչ մի միջոցներ չեն ձեռնարկում։ Եթե այսօր նրանք ուզում են բարեկամություն անել, ինչպես դուք եք ասել եւ բոլորս տեղյակ ենք, որ Թուրքիայի պաշտպանության նախարարը գտնում է, որ մենք թշնամիներ ենք եւ վերջին 44 օրվա պատերազմում այդ երկու կազմավորումների միջոցով, միասնական ցեղասպան մեքենայի միջոցով մենք կորցրել ենք մեր ազգի գենոֆոնը եւ այսօր մեր Հայաստանի կառավարությունը ոչինչ չի ձեռնարկում եւ կառավարության ներկայացուցիչները այդ նույն դատարաններում ոչինչ չեն կազմակերպում, դա արդեն դրա պատասխանը չեմ տա, ես չեմ կարող պատասխանել, կարող եմ պատասխանել, որ միջազգային փորձագետների ճանաչված միջոցով տարբեր բնագավառների, ինչպես մարդու իրավունքների, այնպես էլ փոխհատուցման, գնահատման, կվալիմետրիայի, հաշվառման, դատական փորձագիտության, ռեպարացիաների, ռեստիտուցիաների աշխատանքները կատարում է, բայց այս աշխատանքները ոչ ֆինանսավորում է հայ բիզնեսների կողմից, ոչ հայկական պետականությունների կողմից, ոչ էլ հայկական սփյուռքի կազմակերպությունների կողմից։ Սրանք ֆիդայական շարժում են, որ մենք կազմակերպում ենք, եւ իհարկե իր իրավական արժեքը գնահատականը ստանալու է եւ մարդու իրավունքների դատարանում եւ քրեական հագայի դատարանում, որովհետեւ մենք պատրաստում ենք 100 տարվա ընթացքում Ադրբեջանի տարածքում այդ մեքենայի ցեղասպան գործունեությունը։ Դա շատ դժվարին աշխատանք է, որովհետև Հայաստանի եւ խորհրդային իշխանությունները Միութենական Հանրապետության եւ հետագայում անկախության 33 Քրիստոսի այսպես ասած տարիներին ոչ մի միջոցառում չի ձեռնարկվել։ Ոչ ճանաչել են Արցախի Հանրապետությունը, ոչ ճանաչել են Արցախի անջատվելը, ոչ ճանաչել են այսօրվա կատարված պատերազմը եւ նրա արդյունքները։ Ինչպես ես կարող եմ որպես փորձագետ գնահատել դա ռազմական գործողություն, երբ Հայաստանի Հանրապետության պարլամենտում գնահատական չի տրվել։ Իրավական տեսակետից էմոցիոնալ այսօր նախընտրական ինչ որ գնում է, խոսելը հեշտ է, բայց իրավական տեսակետից նրանք ցեղասպանագետներ ունեն, նրանք մասնագետներ ունեն, լավ վճարվում են եւ այդ աշխատանքները ընդգրկում են ինչպես տերորիստներին են բերել այսօրվա կավիդի պայմաններում, որ բոլոր մասնագետները մեկուսացված են, բոլորը պատրաստ են on-line տնային պայմաններում աշխատել եւ այդ աշխատանքները կատարում են։ Ես նորից ուզում եմ կրկնել եւ առաջին Արցախյան պատերազմից ինքնորոշում ստանալուց հետո այդ ուղղությամբ ահռելի աշխատանք նյութեր հավաքած, որպեսի ներկայացնենք Հաագայի եւ մարդու իրավունքների դատարանին։ Երկու հոգի է անում այդ բոլորը։ Շատ լավ, եթե ես ընդհանրացնեմ ձեր ասածը, համաձայնվեք ինձ հետ, ուրեմն դրա հիմնական պատճառը դուք տեսնում եք հայկական պետական ապարատի անգործության, անունակության մեջ եւ սփյուռքի։ Դա մասնավոր հայկական կազմակերպություն։ Պատասխանեմ անմիջապես ձեր հարցին։ Ես դրա պատասխանը տեսնում եմ, մենք ոչ թե մենք ինչ-որ արտել ենք կամ էլ թե չէ համքարություն ենք, մենք պետություն ենք, պետության միջազգային իրավունքի սուբյեկտի ճանաչողության պահանջներ գոյություն ունեն, կարևոր պահանջներ։ Առաջինը դա մարդը, որ ուզում է հասունանում է, իրեն ծննդական են տալիս ծնվելուց, իսկ հասունանալուց տալիս են անձնագիր։ Պետականության համար սահմանված է սահմանադրություն, հռչակագիր։ Այսօր Հայաստանը չունի ոչ ռազմական քաղաքականություն, ոչ արտաքին դիվանագիտական քաղաքականություն, չնայած ասենք, որ անուններն էլ կարող ենք տալ, ով է ներկայացրել, որոնք վերցրել դրել են իրենց աթոռների տակ եւ արտաքին քաղաքական դիվանագիտությունը ինչպիսի խոշոր իրավաբան քաղաքական գործիչ ներկայացրել, որը նույնպես դրել են տվել են կաթողիկոսին, տվել են գիտությունների ակադեմիային նախագահային, տվել են վարչապետին, տվել են նախագահային հանրապետության։ Գիտեք ինչ կա, այսօր դժբախտաբար պետք է նշենք, որ
ոչ միայն մանկամիտ երեխաներ են պետական տեսանկյունից նայելով, չափանիշներով ղեկավարվել, այլ նրանք պատահական մարդիկ, ինչպես շատ մեկնաբաներ ասում են, փողոցից եկած իշխանությունը փողոցային քաղաքականությունից եւ ժարգոններից այն կողմ չի գնում։ Եվ շատ տնտեսական քաղաքական մեկնաբաններ ասում են, որ Երևանյան ժարգոնը դարել է Հայաստանի պետական լեզուն։ Այդ մասին չի խոսքը։ Այսօր ամբողջ մեր աշխատանքը նվիրված է մի գաղափարին։ Մենք ստեղծենք համաշխարհային հանդրության եւ քաղաքակիրթ պահանջներին համապատասխան, որակին համապատասխան փաստաթղթեր կայուն պետություն է ներկայացնող։ Դա սահմանադրությունն է։ 6 տարի աշխատել եմ այդ ուղղությամբ, հրատարակել եմ։ Անձամբ 2 անգամ եմ տվել Նիկոլ Փաշյանի ձեռքը գիրքը։ Մի անգամ կանչել է Մինիստրի ժամադրություն արել, ժամադրության վայրը իր կաբինետում չի եկել, վախեցել է ինձ հետ շփվի։ Ինչի համար։ Որտեղ ասում եմ դուք սահմանադրություն չեք արել, սա ուսանողի ռեֆերատ է։ Շատ լավ, ցավոք սրտի մեր հաղորդման ժամանակը մոտեցավ իր ավարտին, մենք հնարավորություն կունենանք էլի ձեզ հետ խոսելու, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ 1 րոպեանոց հետևություն խնդրում եմ։ Եթե կարելի է։ Այո։ Եթե կարելի է, ուրեմն ես կուզեի, որ գոնե պետական, հասարակական սփյուռքի միջոցով չենք կարող, բայց կցանկանայի, որ յուրաքանչյուր հայի ընտանիքում, յուրաքանչյուր հայ օջախում, սկսած փոքր երեխաներից գոնե կարողանայինք մեր բանջատիրական իրավունքը պահպանել։ Դրա իրավունքը մենք ունենք, օրինական մենք մեր երկրի տերը պետք է լինենք եւ դրա համար գուցե այսօր ստեղծում է մեր կողմից սիմվոլիկա, որը կարող է փոփոխվել, ձևափոխվել, բայց հիմնական նպատակը մենք պետք է կարողանանք ապահովել այդ գաղափարի պահպանումը մեր հայ իրականությունում։ Ես լավ հիշում եմ, որ առաջի գիրքը իմ հրատարակելու ժամանակ ընտրել էինք Վիլսոնյան Հայաստանը կողպեք վիճակում, դա կոչվում էր, որ արևի շողերը չեն կարող ամպերը միշտ ծածկել արևի շողերը, կարող ենք օգտագործել նման տեսակետ, նման պատկերները, բայց տկարիչների միջոցով, արվեստավար մասնագետների միջոցով առաջարկում է նաև այսպիսի տարբերակ Վիլսոնն է եւ Հայաստանի տարածքը իր պահանջներով։ Գիտեք ինչ, աշխարհի տարբեր ծայրերում, երբ մենք Եվրոպայում ցանկանում ենք, ասենք, այդ փողոցում տուրիստ ման գալով, շրջագայելով, օգտվում ենք հասարակական սննդի այդ շատ կարճ օբյեկտներից մասսայական, տեսնում ենք, որ մեր հարևանները այդ հասարակ շաուրմայի կամ ղարսի խորովածի այդ փոքր կետերում տարածում են Նեմրութի նկարը եւ ինքնիսկյան զբոսաշրջիկը լավ պատկերացում է ունենում, որ այդ Նեմրութը թուրքերինն է, քրդերինն է, կամ մի ուրիշ բան նման ձևով մասիսն են ներկայացնում, մեր սիմվոլիկան են ներկայացնում, մենք պետք է մեր պահանջադրության դրանք մեր ժողովրդից ստեղծված, սկսած է զագիր արձանագրություններից սեփականությունն է։ Ես կուզեի, որ բոլորս մասնակից լինենք եւ բոլորիս ընտանիքներում փոքրից մինչեւ մեծ երեխաներին դաստիարակենք պահանջատիրության իրավունքով մեր պատմության քաջատեղյակությամբ, ինչպես նաեւ հարևանների լեզուն ուսումնասիրելու եւ պատմությունը լավ իմանալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Մի րոպե ես։ Այո, համեցեք պարոն։ Ուրեմն հարգելի հերոսադողներ, հարգելի ընկերներ, գոլեգաներ, հարազատներ, մեզ նայում եք, տեղակայեմ ես կապի մեջ ենք, մենք հագադարտ նախ խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ պարոն Հարությունյան, նույնիսկ ձեր խիստ եւ չոր ընդդիմությանը հարցերի առանցքային իմաստը շատ ընդունելի եւ հարազատ է ինձ, ասեմ, որ եթե ամփոփեմ ռեզյումե տանք այսօրվա մեր հաղորդմանը, 3 կետ կա։ Առաջի կետը նա է, որ մենք ողբերգության մեջ ենք եղել, բայց մենք ողբացող չենք, մենք արարի չենք, մենք պետք է Մարտի Գասպարյանի կողմից առաջարկված, այսինքն մենք այս գաղափարը միասին ենք արել։ Արած միտքը մենք պետք է վերափոխենք պահանջատիրական դաստիարակության եւ գաղափարախոսության ու քաղաքականության։ Երկրորդ կետը, որը վերաբերվում էր անունները չտալով, ասելով, այսօր մեր ազգի առաջ ընտրություններն է գալիս, ոչ թե դրված է թե ով պետք է լինի
վեր ապագա վարշապետը, այլ մեր հայոց պետականությունը, որը իրոք կործանման վտանգի, ոչ թե առաջ է կանգնած, արդեն անդունդի կես շամպին է, մենք պետք է ունենանք երկու կարևոր գաղափարախոսություն։ Առաջինը ազգային հայ ազգի պահպանության եւ միասնության եւ երկրորդը հայոց պետականության կայացման եւ համաշխարհային ճանաչման ոչ միայն իրավական, այլ ամենակարևորը տնտեսական։ Դրա համար մենք մշակում ենք եւ ինքներս կատարում ենք, անում ենք հետեւյալ ոչ թե կազմում ենք առաջարկություն կամ ծրագիր, այլ կազմում ենք մենք Մարտի Գասպարյանի հետ միասին այստեղ Երևանում այս պերիոդում Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական զարգացման կոնկրետ ինվեստիցիոն ատլաս, որը հայ տնտեսագիտական եւ կառավարման եւ գիտության մեջ դա նորություն է։ Շնորհակալություն ձեզ պարոն, մենք իհարկե հնարավորություն կունենանք ելի քննարկել այսպիսի հարցերը, իսկ հիմա ասում եմ շնորհակալություն հայտնում։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզ։ Հետաքրքիր զրույցի համար, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մաղթել ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։ Շնորհակալություն։